մական աղբյուրից։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, եվրոպական բարձր չափանիշներին համապատասխանող բազմապրոֆիլ հիվանդանոց, գեր ժամանակակից սարքավորումներ և նորագույն տեխնոլոգիաներ, ոլորտի առաջատար մասնագետներ և բարձրակարգ բժշկական ծառայություններ, ժամանակակից վիրահատարաններ, լուսավոր և գեղեցիկ սպասասրահներ, հարմարավետ ու կահավորված հիվանդասենյակներ, 260 տեղանոց դահլիճ, ուր անցկացվում են գիտական կոնֆերանսներ աշխարհի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, բարձրակարգ բուժում, միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի հայ բուսակամասարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի հայ բուսակ համալսարան։ Տարի է փորձում ենք մեր հայրական գույքը անշարժ հետ վերադարձնել, 25 հոգի ապօրինի բնակիչներ են ապրում, որտեղ ավելի մանրամասն է միության հարևանությամբ նոտար տանող ճանապարհին։ Հայրս է կառուցել այդ տանը, այդ տունը, սակայն մենք 8 տարի անց որս գլուխը կերել են, ժողովրդի ասած լեզվով, և մորս 50 տարի մորս պահել ահու սարսափի մեջ, որ մեր գլուխն էլ ուտեն, ֆիզիկապես ոչնչացնեն։ Ում կողմից է դա իրականացվել։ Այդ ամենն ու կողմից իրականացվել։ Այդ ամենը գող ռեցիդիվիստի կողմից, անգրագետ տարաչ ճանաչ մեկի, որի 6-րդ սերունդն է արդեն մեծանում իմ հոր կառուցած տանը, և հսկայական 1200 քառակուսի մետրանոց տնամերձն է։ Անձնական կոնֆլիկտ ունենք։ Անձնական կոնֆլիկտի արդյունքում է այդ ամենը։ Ոյ, ի՞նչ անձնական կոնֆլիկտ։ Խուժանի հետ գիտնական մարդը ի՞նչ կարող է գող ռեցիդիվիստի հետ անգրագետ։ Զինված հարձակում են գործել կողքի հարևանի հետ միասին, մի խոսքով նախնական պայմանավորվածությամբ, մեկը ուրեմն զինված հարձակվել է ամբողջ փաստաթղթերը պրոյեկտով շենքի տարել, մյուս հարևանը ուրեմն քաղսովետի աշխատակի աշխատող է եղել, ամբողջությամբ կեղծել փաստաթղթերը։ Հիմա կառավարության մենք չենք կարողանում կադաստրից կամ որևէ այլ արխիվից, սա ուղղակի անշարժ գույքի մաֆիա է, որևէ արխիվից հանել մեր փաստաթղթերը։ Կառավարության դիմաց հիմա դուք ո՞ւմ եք դիմում ձեր հարցը, որ կարող է ձեզ օգնել։ Ես անձամբ Փաշինյանին պետք է դիմեմ, Դավիթ Սանասարյանին դիմել եմ արդեն, որը կոռուպցիա է զբաղվում։ Ինչ որ արձագանքն ստացել եք Դավիթ Սանասարյանից։ 7% անունից մենք դիմում ենք տվել, որպեսզի ընդունի յուրաքանչյուրիս պրոբլեմը լուծի։ Արդեն անհնարին է, հաստատ։ Քանի տարվա պատմություն է։ 65 տարի է մեր հացն են լապում։ Այս տարիքում մենք իրավունք ունենք մեր հոր արյունն ու քրտինքը վայելելու, հա։ 50 տարեկան մարդուն սպանել են քիրուրգի ձեռքով, 2 հարևան,